Այս նախագիծը ձեր առաջարկով ատոմային ռումբա Հայաստանի Հանրապետության տակ։ Ու ասեմ ինչու։ Քվոտավորում դրեցիք։ Չէ, ատոմային է, քվոտավորում դրեցիք։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի Գեղամ Մանուկյանս, պատրաստ լինելով վճարել 24 միլիոն, չեմ տեղավորվում այդ քվոտավորման մեջ։ Ես դիմում եմ Սահմանադրական դատարան, որովհետև այս օրենքով ասում է քաղաքացին կարա 24 միլիոն տա ու մեկ ամիս ծառայի։ Առանց քվոտավորում է, երբ որ ես որպես քաղաքացի իրավունք եմ ունենալու դիմեմ Սահմանադրական դատարան, ասելով, որ իմ հարևանը գույքային առավելություն ուներ ու կարացել է վճարի չծառայի, իսկ ես չունեմ։ Գույքով պայմանավորված Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ խտրական իրավունք չկա։ Շատ լավ կլիներ, որ պարոն Պապիկյանն էլ լիներ։ Կհիշեք, մի տարի առաջ այս դահլիճում ինքը մի հատ հետաքրքիր բան հայտարարեց։ Այս զորակոչի բանի հետ կապված, ասեց, պատրաստվում է լյուստրացիայի ենթարկել։ Պատրաստվում է հրապարակել պետական պաշտոնեության մեջ կոնկրետ պաշտոնյաների անուններ, որոնց զավակները ծառայությունից տարբեր զարտուղի պատճառներով, այլ երկրի քաղաքացիություն ընդունելու պատճառով ազատվել են ծառայությունից։ Բայց մինչև հիմա ցավոք։